Fearless Prime Residence. Երևանի նոր կենտրոնը։ Մեի որ ասենք ստեղից որ արդեն մտնում էին Արցախի տարածք, այնտեղ մենակ իրանք էին, ստեղից այնտեղ ոչ մի բան, ոչ հրամաներ անցնում, ոչ բան, իրանք ինչ ուզում անում էին։ Այսինքն ես հիմնականը դավաճանությունը տենում եմ Արցախի այդ Վերնախավի ու այդ գեներալիտետի պատճառով։ Ես դա եմ տեսնում։ Իր մեղավորությունը չեք տեսնում։ Իր մեղավորությունը ես հիմնականում տեսնում եմ, ասենք որ ինքը ինչ խոստացավ, չարեց։ Ինչ հեղափոխությունը, ինչա դրանից, ասենք որ պետքա ամեն ինչ անի, որ մեղավորները, դավաճանները պատժվեն, բայց այսօրվա դրությամբ գնում են մի հատ զինվորյան գործարարություն, որ զենքը կորցրել է հանգամանքների բերումով։ Այդ ինչ, պետքա ամենավերևից սկսեն, որ ասենք այդ ամենավերևներն էլ իրանց ենթականերին ասեմ, ինչ ասեմ, ասում են լավ առնելու, լավ առնելու, որ ասենք հիմա հնարավոր համարում եք, որ ի վերջո խաղաղություն կհաստատվի այսքան զոհերից հետո, Արցախը կորցնելուց հետո, որ Հայաստանը ապահով կմնա եւ խաղաղության պայմանագիր կկնքվի։ Այդ դա ուղղակի ցանկություն է, հույս չունեմ, որ խաղաղ ապրելու ենք։ Ամեն օր ես սպասում եմ, որ ինչ-որ մի բան կարող է կատարվի ընդհուպ միջև Թուրքիայի կողմից, այդտեղ դիվերսիաներ, հարձակումներ։ Այսինքն մեն Արցախով չեն բավարարվել։ Հա, հաջորդը արդեն ինձ թվում է կարող ավելի մեծ լինի։ Մի քանի ժամվա մեջ իրանց հարցերը կարան լուծեն։ Հիմա որ բանակցություններ է գնում խաղաղության պայմանագիր կնքելու։ Նո, այդտեղ Ադրբեջանը պարզա որ ձգձգում է, քանի որ իրան ձեռք չի տալիս սահմանները, որ արդեն պարզ լինի, սա իմ սահմանն է, սա քո սահմանն է, որ չկարենա անցնի։ Առայժմ ինքը ձգձգում է, ուրեմն ինչ-որ նպատակներ ունի։